Այս պահին ընդհանրապես բոլոր պատվաստանյութերը տրվում են օգտագործման թույլտվություն եւ հարցը հենց դրան է վերաբերվում։ Այսինքն արդյոք ունենք մենք Արդյոք մենք ունենք իրավական հիմքեր, Սպուտնիկ V-ն օգտագործելու եւ մենք ունենք բոլոր իրավական հիմքերը։ Պարտադիր չի գրանցված, լինի այլ ընդհանրակարգ։ Այս դեպքում ինչու է Նիկոլ Փաշինյանը ասել, որ գրանցված է, դե թող ասի թույլ տվեց։ Հարցը շատ հստակ եղա, որ գրանցված է, ասեց այո։ Ես կխնդրեմ, որպեսզի բովանդակային մոտեցում լինի նրան, ինչ որ ասում են նորից նույն բանը չկրկնեն։ Դիտի նախարար, մեր հերոսանգերություններից մեկին առողջապահության նախարարությունից դեռես մի քանի օր առաջ ասել էին, որ փետրվարի 1-ի դրությամբ Սպուտնիկ V-ն գրանցվել է Հայաստան։ Նորից խոսքը վերաբերվում է թույլտվությանը։ Դիտի նախարար, գիտեք, դրանք շատ հիմա ներկայումս բոլորը ի նկատի ունեն դա։ Բոլոր երկրներն էլ երբ որ ասում են թույլ տալիս են, բոլոր նույն մեխանիզմով են թույլ տալիս։ Հիմա ինչ փուլեր պետք է անցնի, որ արդեն թույլտվության բանը լինի, գրանցման։ Նորից եմ կրկնում, երբ որ կավարտվեն կլինիկական հետազոտությունների երրորդ этаպը, ապա բոլոր պատվաստանյութերն են կանցնեն բոլոր այդ ընթացքներով եւ ավարտական գրանցման վկայականները։ Բայց հիմա դեռ պատվաստում են, չէ՞, արդեն Սպուտնիկ V-ը։ Այո, դիտեմ պատվաստանյութերը։ Հետազոտությունների этаպը չի ավարտվել, բայց պատվաստում։ Նայեք, տեսեք, շատ կարեւոր է տարբերակել կլինիկական հետազոտությունների этаպները։ Երրորդ փուլը դա արդեն massական օգտագործման փուլն է, որը նորմալ ընթացակարգային փուլ է։ Եվ կապված COVID-19-ի համավարակի էության հետ, քանի որ հիմա մենք ունենք ամբողջ երկրագնդում արտակարգ իրավիճակ, բոլոր երկրներն էլ նման մեխանիզմով թույլատրում են վակցինան պատվաստանյութի օգտագործումը։ Գիշերը 15000 խմբականակը բերվեց Հայաստան, ի վերջո արդեն կարող եք թիվ նշել, որքան վճարվեց դրա համար։ Այո, կարող եմ, ուրեմն 2 դոզայի համար վճարվել է $19։ Տիկին նախարար, ոչ մի ԱստրաԶենեկային չի վստահում, բոլորը փորձում են ինչ-որ ծանոթներ գտնել, հասկանալ, որտեղ Սպուտնիկ V-ն կարող են պատվաստել։ Ոչ մի խնդիր չկա, հասարակությունը այսօր ձեր վերած պատվաստանյութին չի վստահում։ Ուրեմն 2 շաբթի օրը մենք կհրավիրենք ասուլիս եւ ես հանգամանալից կերպով կներկայացնեմ մեր առաջիկայում պատվաստման ամբողջ գործընթացին վերաբերող հարցեր, դրա համար այսպես այսօր չպատասխանեմ։ Ամեն դեպքում ես չեմ ասում, ընթացքում էլի անդրադարձել է, բայց մեկ է հասարակությունը ասում է, մահեր են եղել այդ պատվաստանյութից պատվաստվելուց հետո։ Ուրեմն դեր ասելիս հետո նորից Գերմանիայում էլ 7 դեպք գրանցվեց մահվան։ Տեսակ մարդկանց շրջանում ինչքան էլ դուք ասում եք, այդ քանին ասում եք, այլի չեն հավատալ։ Եվ ամենաեժան դեղն է դե պատվաստանեկան մինչների։ Ես նորից կրկնեմ, որ 2 շաբթի օրը կհրավիրենք ասուլիս, այդ ժամանակ բոլոր հարցերին կփորձենք համանգամանալ։ Դրանից հետո արդեն հայտի կդառնա, ի վերջո երբ է մեկնարկում, որտեղ անդադ հետաձգվում։ Այո, այո, չի հետաձգվում, պատկերացրեք, որ գործընթացները գնում են այս գիշեր, ինչպես նշեցիք, մենք արդեն ստացել ենք նաեւ Սպուտնիկ V-ն, հիմա մաքսազերծման եւ այլ գործընթացներով կանցնի եւ 2 շաբթի օրը կփորձենք ձեր բոլոր հարցերի պատասխանը։ Ինչու հետաձգվեց այդ դեպքում։ Նայեք, որովհետեւ այո, որովհետեւ մաքսազերծման հետ նաեւ կա պատվանդանյութի ներկրման թույլտվության անհրաժեշտ փաստաթղթերի ներկայացման գործընթաց եւ այլն եւ այլն, պետք է բոլոր փաթեթը ճիշտ ձևով ներկայացնել եւ ստանալ թույլտվությունը, ինչը այո, ճիշտ եք նշում, մի քանի օր հետաձգվեց։ Տիկին ավելի հայտնի է, թե քանի հազար մարդ է Հայաստանի պոլիկլինիկաներում հերթագրվել COVID-ի դեմ պատճառով։ Չեմ կարող թիվ ասել ինչքան են հերթագրվել, բայց վերջին շաբաթվա ընթացքում ես հանդիպումներ ունեցա եւ Երևան քաղաքի պոլիկլինիկաների տնօրենների հետ եւ մարզային ուրեմն առողջապահական բաժինների վարիչների հետ եւ բավական մեծ է հետաքրքրությունը։ Տիկին ավանեսյան, իսկանի դեռ հայտնի է, որ Սպուտնիկ V-ի գինն էլ եւ AstraZeneca-ի գինն էլ, հա, պետության վրա ինչքան են նստում, մոտարապես արդեն կարող եք թիվ նշել, թե պատվաստողի համար ինչ կարժանակա։ Չեմ կարող ասել, պատվաստողի նկատի ունեք, երբ որ մասնավոր հիմունքներով չեմ կարող ասել։ Լինելու են, բայց այդպեսի աշխատում ենք, այո, ամեն ինչ անում ենք, որպեսզի հնարավոր լինի, և նշել եմ մի քանի անգամ, որ բոլոր պատվաստանյութերն էլ այսպես շատ փոքր խմբականակներով են վաճառվում երկրներին եւ շատ բարդ է ձեռք բերել, դա վերաբերվում է բոլոր պատվաստանյութերին։
վճարովի լինելու է, վճարովի այս տեսքը։ Այո, պատասխանեցի, որ ամեն ինչ արվում է, որպեսզի նման հնարավորություն եւս ստացվի։ Այս պայմանի վրա չափաբաժանումը քիչ է դրա համար։ Այս մոտ ժամանակներում չի լինի, հա։ Դե, ինչպես ասել եմ, սա դեռ առաջին խմբականակներ, որը որ բերվել է, եւ այն, այո, փոքր է, բայց հետագա խմբականակները, որ որ ստանանք, պիտի հավանական պատասխանել է, վարչապետը պատասխանել է դինամիկ։ Չպատասխանեմ ձեր այդպեսին, նորից կրկնեմ, բժշկական գաղտնիք հանդիսացող տվյալները խնդրեմ իրենց ասել։ Բայց դա բժշկական գաղտնիք չէ, բոլորը պատրաստվել են դրա, ի՞նչն է դա։ Խնդրեմ օրենքը նայեք, դա բժշկական գաղտնիք է։ Բայց Պուտինը վերևով պատրաստվեց, հրապարակվեց, է։ Ում նկատմամբ այսպես ասենք կիրառվելու, ինչպես է կիրառվելու։